Այսօր ավարտվել է անձնավորով լի երկրային աշխարհը, ցնցվել է հայ ժողովուրդը, ցնցվել է Ֆրանսիան, հայը, ֆրանսիացին, այրունակիցն ու օտարը, մարդը, պարզապես համեստը, տեսակը, հանճարը, լուսավորն ու մաքուրը, գնաց, համացանցը ողողված է ափսոսանքի ջերմության արձագանքներով ու մեկնաբանություններով, անձնավորի մասին գրում են, խոսում ու մեջ բերում։ Մոմավառություն Վանաձորի Շառլ Ազնավորի անվան մշակույթի պալատի բակում լորեցիններն իրենց սրտի խոսքը մոմերով են փոխանցել Աստծուն, հանգչիր խաղաղությամբ մեծն հայ։ Մոլորակի հատուկ անդրադարձը Շառլ Ազնավորին ու Ազնավորյան երգարվեստին։ Նոր մեր բժշկական կենտրոնը նորագույն մեթոդներով ու լուծումներով բժշկության նոր էջի մասին։ Եվ ինչ են գրում Facebook-ում ու ինչպիսի մեկնաբանություններ։ Մեկնաբանություններում այսօր գերակշռում են Ազնավորյան ափսոսանքի խոսքերը։ Մարզային եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք Մոլորակը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Այսօր կեսօրին ցնցվեց ամբողջ աշխարհը, ցնցվեց Ֆրանսիան, ցնցվեց Հայաստանը։ Ցնցվեցին հարյուրավոր ֆրանսիացիներ, օտարացիներ, հայեր։ Ազգեր, մարդիկ, ովքեր սիրում են համեստը, գնահատում մարդկությունն ու մարդկային վերաբերմունքը, համեստությունն ու պարզապես մարդ լինելու տեսակը։ Այս ամենն ամբողջացնում էր մեծն հայը, Շառլ Ազնավուրը։ Կեսօրին մահացավ Ազնավուրը ու անմահացավ հարյուր հազարավոր մարդկանց սրտերում։ Այսօր Վանաձորի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում րոպեներ առաջ ավարտվել է մոմավառություն և ևս մեկ անգամ լորեցիները բարձրաձայնել են. հանգչիր խաղաղությամբ մեծն հայ։ Ժամեր առաջ համաշխարհային մամուլը նորից սկսեց խոսել ֆրանսահայ շանսոնյե Շառլ Ազնավուրի մասին։ Այս անգամ ցավոք լուրը ողբերգական էր։ 94 տարեկան հասակում կյանքից հեռացավ Հայաստանի ազգային հերոս, պոետ, կոմպոզիտոր, դերասան Շառլ Ազնավուրը։ Je vous parle d'un temps que les moins de 20 ans ne peuvent pas connaître. Mon Martre en ce temps-là accrochait des lilas jusque sous nos fenêtres et si l'humble garni qui nous servait de nid ne payait pas de mine. Վանաձորի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատի դիմաց տեղի ունեցավ մոմավառությունը հիշատակ շանսոնյեի, վանաձորցիները ծաղիկներ խոնարեցին մեծ հայ նկարի առջև։ Հայը ուժ ունի, հայը կորով ունի, Ազնավուրի հիշատակը հավերժացնելով պիտի իրեն նաև սիրենք ու հարգենք, ամեն դեպքում շանսոնյեն ապրեց այնպես, կարծում եմ որևէ հայը այդպես չապրեց, ինքը մահացավ, բայց անմահության գիրկը գնաց։ Շառլ Ազնավուրը դա մեր ազգի մեծությունն էր, եւ այսօր Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում Վանաձորում հավաքվել ենք եւ ի հիշատակ իրեն մոմավառություն են կազմակերպում։ Գիտեք, ամեն հայի պարտականությունն է այսօրվանից եւ այդ մշակույթի մարդը, որ հավատարիմ լինի իր մշակույթին։ Ճիշտ է, Շառլը ֆրանսերեն էր երգում, ճիշտ է, Շառլը ֆրանսերեն էր մտածում, բայց նա հայ էր եւ մեծ հայ էր։ Այդ ֆրանսերենի մեջ մեծ հայի հոգին էր դրած եւ հայի երաժշտությունն էր դրած։ Երկրաշարժից հետո Շանսոնյեն հիմնել է Ազնավուրը Հայաստանի համար հիմնադրամը, որի միջոցներով վերակառուցվեց Վանաձորի մշակույթի պալատը։ Շառլ Ազնավուրը հեղինակել է մոտավորապես 1000 երգ, խաղացել 60 ֆիլմում և վաճառել ավելի քան 100 միլիոն ձայնասկավարակ։ Ազնավուրը ճանաչվել է 20-րդ դարի լավագույն կատարող։ Վաչե Մատինյան, Նարեն Ավագյան, Մոլորակ։ Ազնավուրի մասին շատերն են խոսում ու շատերը բարձրաձայնում, շատերը գրում ու ավելացնում, որ պարզապես ավելին ասել դժվարանում են, որովհետև այն ամեն ինչ ուզում են ասել անհնար է։ Մոլորակը ամբողջացնում է խոսքերի բազմահազարանոց շղթան, որտեղ ևս մեկ անգամ ափսոսանքի հնչյուններ են հնչում։
Երկեց ամենուր, ամենքի համար, ձևավորելով երաժշտական համաշխարային ճաշակ, աշխարհահռչակ շանսոնյե, մերին, հային, մեծ հային, ահա այսպես են ճանաչում, երկիր մոլորակի ամեն անկյունում գիտեն, հայ է, գիտեն մինչև կյանքի վերջին տարիները, վերջին օրերը ծառայում էր իր երաժշտությանը, իր երգը սիրողներին, պաշտողներին, բոլորին, Նա երկի լեզվով խոսում էր ամեն ինչի մասին, նա ֆրանսերենով խոսում էր բոլոր լեզուներով, նա բարձրացել էր պարզապես երգարվեստ կոչվածից, նա սահմանել էր երաժշտարվեստի անհաս մի բարձունք և աշխարին ասել, ոչ ոք չի կարող կանգնել այդ բարձունքին, բացի ինձանից. Եվ միևնույն ժամանակ ոչ ոք չի կարող երգով այսքան մոտ լինել մարդկանց, նրանց սրտերին։ Նրա հաղթահարած բարձունքը համաշխարային հանրության սիրտն էր, սիրտն է, որն այսօր մի պահ դադար է ձվաբախել, սարսուռ հարուցելով երկիր մոլորակի բնակչությանը։ Շառլ Ազնավուրը այլևս չկա, վախ առաջացնող այս տողերի մեջ սպառնալիք կա, այդպես չէ, Շառլը երբեք չի մահանա, երբեք։ Seul sans amour et peu d'amis dans mon champ de désolation Je passe mes jours et mes nuits à ruminer mes déceptions, le cœur à tout jamais meurtri, sans état d'âme et sans passion. Մերի, Շառլի անունը ամենահաճախն է կապվել հայոց ցեղասպանության ճանաչման, հայի հավերժական պահանջի հետ։ Հենց նա կանգնեց մոլորակի բնակչության առջև ու ասաց, իմ նմանին են սպանել, ով անարդար աշխար, ճանաչեք ցեղասպանությունը, ճանաչեք, որ էլի չսպանեն, խոնարվեք նախնիներիս առջև, որ ներենք ձեզ, որ կարողանանք հանդուրժել թուրքին։ Նա խաղաղության, սիրո, բարձր արժեքների արդարության ամեն ամենքի երգիչն էր։ Նա մեր մեծ հայրն էր, որի անունը լսելիս զգաստանում էինք և ամեն անգամ նրա առողջական խնդիրների մասին լուրը սթափեցնում էր մեզ, դրդում աղոտքի, որ արագ ապաքինվի մերը, մեր պարծանքը, մեր Շառլը, մեր հպարտությունը, մեր հայը, Հայաստանն իր անուշ դեմքին կրող այդ բարին, այդ առանձնահատուկը, այդ անհավանականը։ Par milliers, par millions, sans que le monde bouge, devenant un instant, minuscule fleur rouge, recouvert par un vent de sable, et puis d'oubli. Խոնարհում հիշատակիդ առջև շանսոնյե, դու որ ամբողջ աշխարհի երգասեր, երաժշտասեր հասարակության առջև յուրաքանչյուր ելույթից հետո խոնարհվում էիր, երբ քեզ ծափահարում էին, հիմա ամբողջ աշխարհին ես խոնարել քո հիշատակի առջև, ամբողջ աշխարհից ես պակասել, դատարկել հայի սիրտը, լցրել հայի աչքերը, էլի լցրել, ու հիմա երբ էլ չկաս, միթե այդ նույն աշխարհը նորից չի հիշելու հայոց ցեղասպանությունը, միթե ներելու է իրեն, որ հեռացակ առանց արդարության առաջ խոնարհվողներին տեսնելու, առանց արդարության հաղթանակը տեսնելու, սարսափելի է ձեր հեռացումը, սարսափելի է 10 միլիոն հայերի խոնարհումը ձեզ, դուք չեք հեռացել, երբեք, երբեք, ահա երգում եք, երգում եք կատարյալ, և պիտի երգեք միշտ. La bohème, ça ne veut plus rien dire du tout. Սարգիս Գոքորյան, Ֆորտունա հեռուստաընկերություն։ Հիմա
Հետաբժշկության թեմաներից եւ մեր ուղությունը Նորմետ բժշկական կենտրոն այստեղ բժշկության նորագույն մեթոդների մասին շարունակում են ներկայացնել։ Նորմետ բժշկական կենտրոնը հայեցած է ժամանակակից ցարքավորումներով եւ առաջարկում է առողջապահության ոլորտի լավագույն ծառայությունները։ Մոլորակն այս անգամ անդրադառնում է ակնաբույժի կաբինետին։ Այս կաբինետն ապահովված է ուլտրաձայնային AB սկաներով, որը իր տեսակի մեջ բացառիկ է մարզում։ Այն թույլ է տալիս կատարել ուլտրաձայնային ախտորոշումներ, այս կերպ կարելի է հայտնաբերել բոլոր թաղանթների փոփոխությունները։ Բիոմետրիայի ռեժիմը AB սկաները թույլ է տալիս որոշել առաջնային խցիկի, ոսմնյակի հաստությունը, աչքի չափերը։ Ավտոմատ կերպով որոշվում է նաև իոլի ուժը։ Երկրորդ բացառիկ սարքը կոմպյուտերային պերիմետրն է, որը հնարավորություն է տալիս կատարել ստատիկ, կինետիկ պերիմետրիա, որոշել ցանցենու լուսազգացողության սահմանափակումները, լրացնում է նևրոլոգիական և էնդոկրինոլոգիական ախտորոշումները։ Շնորհիվ համակարգչային ծրագրավորումների հնարավորություն են ձեռվում կատարել նաև էքսպրես ախտորոշում։ Նորմեդի այս կաբինետում հնարավոր է ախտորոշել, կանխարգելել և բուժել հետևյալ հիվանդությունները. կարճատեսություն, հեռատեսություն, աստիգմատիզմ, կատարակտա, գլաուկոմա, դիաբետիկ և հիպերտոնիկ ռենիտիդ, նեվրիտներ, հիպոֆիզի հիվանդություններ, ուվեիտներ, կոնյուկտիվիտներ, աչքի տրավմաներ և այլն։ Նորմեդի ակնաբուժական կաբինետը հագեցած է այլ անհրաժեշտ սարքավորումներով ևս, որոնք աչքի հիվանդությունների որակական ախտորոշման և, որ ամենակարևորն է, էֆեկտիվ բուժման հնարավորություն են տալիս։ Այստեղ հնարավոր է որոշել օբյեկտիվ ռեֆրակցիա, կերատոմետրիա, եղջերաթաղանթի չափավորումներ, ստուգվում է ռեֆրակցիան, արտիֆակիայի դեպքում կոնտակտային լինզաների չափերը։ Բարձր ճշգրտությամբ և արագությամբ կատարվում է ներակնագնդային ճնշման չափում առանց հիվանդի հետ շփման։ Նորմեդում թեստ սլայդերի օգնությամբ հնարավոր է հեշտությամբ որոշել տեսողության սրությունը, ակնոցների չափը, կոմպյուտերային լինզ մետր սարքն էլ բարձր ճշգրտությամբ ակնոցների, կոնտակտային լինզաների որոշման համար է։ Եվ սա դեռ ամենը չէ, Նորմեդի ակնաբուժական կաբինետի ծառայություններից օգտվելու համար անհրաժեշտ է այցելել քաղաք Վանաձոր, Նժդեհի 24 կամ զանգահարելով հերթագրվել նախապես։ Հերմինե Յավերյան, Սարգիս Գոքորյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Ժամանակն է նաև խոսել Facebook-յան մեկնաբանությունների մասին։ Հիմա Facebook-յան գրառումներից։ Կսպասեք հայերեն ճառ մտամ, բայց իմ հայերենը կեսկատար հայերեն կխոսիմ։ Ընտանեկան հայերեն մը ունիմ, հայրիկս այստեղի լեզվով կխոսիր, մայրիկս թուրքա հայերեն կխոսիր։ Ես բեմի վրա հայերեն չեմ խոսիր, արդեն ֆրանսերեն ալ չեմ խոսիր, անգլերեն ալ չեմ խոսիր, երբ բերանս կբանամ, երգելու համար է։ Ես ամեն օր 340 մետր լողանում եմ գոտկատեղից ծանրություն ամրացնելով, միշտ ուտում եմ ապսոմ եղածի կեսը։ Արդեն 40 տարի է չեմ ծխում, թեև երբեմն կարողանում եմ ինձ երես տալ սիգար վայելելով, և չեմ խմում թունդ ալկոհոլ, միայն գինի ու շամպայն։ Ես ամենք եմ նախատեսել 2024-ի մայիսի 24-ին իմ 100-րդ տարեդարձի օրը, իսկ հետո տեսնենք, և ինչու պիտի ավարտվի, որպիսի մեռնեմ տանը բասկաթորին նստած։ Ոչ, շնորհակալ եմ, ասել է արտիստը, պատասխանելով համերգային գործունեության ավարտի մասին հարցին։ Այսօր ավարտվեց Ազնավուրով լի երկրային աշխարը ու ցնցվեց այն հայ և ֆրանսիացին, արյունակիցն ու օտարը, մարդը, համեստը, տեսակը, հանճարը, լուսավորն ու մաքուրը։ Գնաց։ Համացանցն այսօր ողողվեց ափսոսանքի, ջերմության արձագանքներով ու մեկնաբանություններով։ Ազնավուրի մասին գրեցին, մեջբերեցին նրա խոսքերը։ Փաստ է, որ Ֆրանսիայում Հայաստանը ճանաչում են Ազնավուրով, միջին վիճակագրական ֆրանսիացին Հայաստանի մասին գիտի երկու բան՝ Ազնավուր ու հայոց ցեղասպանություն։ Ազնավուրի մեծության շնորհիվ հայերս դրական վերաբերմունք ունենք ֆրանսիացի ժողովրդի մոտ։ Նա մեր երկխոսության կամուրջն էր։ Նրա ստեղծած 1400 երգերը կմնան հավետ, իսկ նրա ապրած կյանքը օրինակ կլինի սերունդների համար։ Ֆրանսիական Le Monde օրաթերթը այսպես է սկսում Ազնավուրի նկարագրությունը։ Ազնավուրը ֆրանսիան էր։ Իրոք նա ֆրանսիան էր ու նաև հայ ժողովրդի դեսպան աշխարում։ Աննկարագրելի է, թե վշտի ու մեծարումի ինչպիսի խոսքերով են գրում բազմահազար ֆրանսիացիներ։ Ֆրանսիական մամուլը հեղեղված Ազնավուրի մահվան լուրով մեկնաբանություններում նշում է։ Ֆրանսիական երգարվեստի հուշարձան, ֆրանսիական երաժշտության դեսպան աշխարում։ Հսկաների մեջ հսկա, ում երգերը հավետ դաջված կմնան մեր սրտերում։ Տաղանդ, համեստություն, մարդկություն, լեգենդը մահացավ, ու այսպես բազմահազար գրառումներ։ Մի տեսակ տաքուկ կտոր կար աշխարի մի անկյունում, որ ավելի հեռու գնաց, ինչ որ բան պակասեց աշխարում ապրող ամեն մի հայից։
Հանգչիր խաղաղությամբ հայ ազգիս դեսպանը աշխարում ու աշխարհին բարություն մատնացույց անող բարի պապիկ։ Facebook-ում այսօրվա այլ գրառումներից։ Հայաստանի հարաբերության վարչապետ Նիկոլ Փաշինյանը գրել է. Սիրելի գյումրեցիներ, շնորհավորում եմ ձեզ քաղաքի օրվա արթիվ, մաղթում ավելի մեծ դուխ, վստահություն եւ բարեկեցություն։ Կներեք, որ այսօր չեմ եկել, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ, խոնարհվում եմ բոլորիդ առաջ հետ գրությամ, վարչապետը նշել է։ Անկեղծ ասած, միայն քիչ առաջ եմ իմացել, որ այսօր նման օր է, ինչը նշանակում է, ինչ որ մեկը իր աշխատանքը չի կատարել։ Կգտնեմ նրան ու կպատժեմ, չնեղվեք իմ հարազատ գյումրեցիներ։ Առաջիկայում կտեսնվեք խմբագրության կողմից ի դեպ Գյումրի օրվա միջոցառումներին մասնակցել է Հայաստանի Հանրապետության առաջին փոխվարչապետ Արադ Միրզոյանը։ Նա փոխանցել էր Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի շնորհավորանքներն ու ջերմ մաղթանքները։ Օրվա կապակցության փոխվարչապետի խոսքերով վարչապետը արտերկրյա գործողումներից հետո ստիպված էր կուտակված գործերն ավարտին հասցնել եւ այդ իսկ պատճառով Գյումրի չայցելեց։ Ասկայան ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանը գրառում է կատարել ուրբաթ օրը սեպտեմբերի 28-ին վարչապետի աշխատակազմի պաշտպանության անվտանգության եւ արդարադատության հարցերի վարչությունում քննարկվեց իմ կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում փոփոխություն կատարելու մասին նախագիծը, որով մասնավորապես աշխարհում առաջարկում եմ նախնական կալանքի 1 օրը հաշվարկել որպես ազատազրկման ձևով նշանակվող պատիժների 1-ից 5 օր, ինչպես նաև մինչև 2004 թվականի օրենքին տալ հետադարձ ուժ։ Մի կողմից դա հումանիստական քայլ է դատապարտված եւ կալանավորված անձանց ու նրանց ընտանիքների համար, մյուս կողմից զգալիորեն կբեռնաթափվեն խիստ գերբեռնված քրեակատարողական հիմնարկները։ Նախնական քննան արդյունքում կառավարության դիրքորոշումը բացասական է, սակայն նախագիծը դեռ պետք է քննարկվի խորհրդարանում։ Ես մնում եմ իմ այն համոզմունքին, որ այս նախագիծը չընդունվելու պարագայում համաներման այլ ընտրանք չի մնում եւ ըստ այդմ գտնում եմ, որ շուտապույտ պետք է համաներման մասին օրենք ընդունվի, որը համաձայն սահմանադրության 117 հոդվածի կարող է նախաձեռնվել միայն կառավարության կողմից։ Այսպիսով գնդակը կառավարության դաշտում է։ Գրառում կատարել է նաև Ալեն Ղևոնդյանը։ Երեք զրուցում է մի բավականին հաջողված հանրային ծառայությունների ոլորտում կայացած ֆինանսական մենեջերի հետ, ինչից պետք է խոսենք, իհարկե քաղաքականությունից, նոր փոփոխություններից, Երևանի ավականու ընտրություններից։ Ինքը փոփոխություններից շատ ոգևորված ու միաժամանակ շատ սթափասում էր ինձ, նոր եկածների մեծ մասին շատ լավ գիտեմ, որոշների հետ ընկեր եմ, մասնակցել եմ ցույցերին, քարոզարշավին։ Հիմիկվա կառավարությունում իհարկե շատ լուրջ կադրերի ու պատրաստվածության պակաս կա, բայց ոչինչ, պետք է վիզ դնեն, խելացի վարվեն։ Իրենց էլ եմ ասել ընկերություն ընկերություն, բայց եթե հանկարծ տեսակ ոչինչ չեք անում, խոստացածից խուսափում եք, ես եմ առաջինը ձեր դեմ դուրս գալու։ Այս ընտրությունն իմ համար կարևոր էր, որ ես իմ քվեի տերն եմ արդեն, այնպես որ ես եմ ընտրել ձեզ, ես էլ ձեր դեմ դուրս կգամ, էլ առաջվանը չի։ Հակոբ Բադալյանն էլ գրում է. Երևան իրականում հեծանիվ քշելու քաղաք չի ու խրախուսել հեծանիվ քշելը քաղաքում, երբ չկա հստակ կարգավորված երթևեկություն եւ ու դրանում նաեւ հեծանվային երթևեկության ենթակառուցվածքի հստակություն, դա նշանակում է խրախուսել երթևեկության քաոսը։ Հույսն ենա, որ հարյուրավոր եւ առավել եւս հազարավոր մարդիկ չեն անցնի հեծանվի, ասելու են ենա, որ շատ ավելի հետաքրքիր կլիներ դեկլարատիվ Վարշավի փոխարեն Երևանի նոր իշխանություն նորինակ կարճամկետում ներկայացներ երթևեկության կոնցեպցիոն տրանսպորտի հեծանիվի ավտոմեքենաների հստակ բաղադրիչներով։ Դա իհարկե շատ բարդ գործ, ժամանակատար, պատասխանատու, հակառակը ավելի հեշտ է, ասում ես, մի քիչ անկապ աղմուկ առաջանում հիացմունքից, մինչև ծաղր կամ հեգնանք ու վերջ։ Էնպես որ պետք է թարգել այդ հեծանվի թեման ու նստել խորը մտածել երթևեկության կոնցեպցիայի վրա, ներկայացնել հասարակության ու դրանից հետո ցույց տալով հեծանիվ քշելու ճանապարհը, սկսել դրա աշխուժ ու ինտենսիվ քարոզը։ Արմեն Դանելյանն էլ գրում է. Սոցցանցերում քննարկվող թիվ 1 թեման Հայաստանի Հանրապետության վարչապետ Փաշինյանի ձեռքի ժամացույցներ։ Ոմանք այդ գնահատում են շուրջ $50,000 եւ նույնիսկ բացահայտում նվիրատուի անունը, պարզվեց, որ ժամացույցը տեղական արտադրությանը 120,000 դրամ արժողությամբ, իսկ հիմա ըստ էության տարիներ առաջ խնջույքի ժամանակ ազգային ժողովի հանձնաժողովի նախագահներից մեկի պատահաբար համարձակություններ ունեցել կոնյակով բաժակից մի քանի կաթիլ թափել նախկին Մաքսային պետական կոմիտեի նախագահ կոռուպցիայի
հետ բացարձակ կապ ունեցող Արմեն Ավետիսյանի կոստյումին։ Բնականաբար ազգային ժողովի պատգամավորը նրա ողմտությանն էր հայցել Մեծն Արմենից, ինչ թանկարժեք հագնվող եւ գինով ցած Ավետիսյանը ոչ միայն արհամարել էր ազգային ժողովի պատգամավորին ներմա խնդրանքը, այլև կոպիտ արձագանքել, որ այդ կոստյումն ազգային ժողովի պատգամավորի մի քանի տարվա աշխատավարձի չափ է։ Հետկրությամբ նշել է հեղինակը. Դժվար է անասելի բարդ հասկանալ, որ պաշտոնը առավել եւս երկրի վարչապետի ծանր պատասխանատվություն է, այլ ոչ թե թանկարժեք հագնվելու եւ բադե բադեներում եւ մոնակոներում վոյաժների անցկացնելու միջոց։ Այսպիսին է Facebook-յան այսօրվա գրառումները, շնորհակալ եմ ուշադրության համար, մենք հետևում ենք ձեր մեկնաբանություններին։Մելազամբյուղն այսքանով սպառված է։ Եվս մեկ անգամ շնորհակալություն ուշադրության համար եւ հաջողություն։